Շուրջ 5000 քառակուսի մետր տարածք զբաղեցնող Մերգելյանի այգու հիմնանորոգման նախագիծն արդեն պատրաստ է։ Հաշվի առնելով բնակիչների դիտարկումներն ու առաջարկները, նախնական նախագծերը փոխվեցին և էսքիզային լուծումներում ընտրվեց նոր, ավելի կանաչապատ տարբերակը։ Քաղաքացիները հիմնական մասը նշել են, որ կանաչ տարածքները ավելի մեծացվի, և այստեղից ևս մեկ այսպես երեխաների համար նախատեսված շինություն, այսպես կաֆեատիպ, ընդհանրապես պրոյեկտից համվել է։ 24 միավոր ստեղ շինություններ կար, որ քանդման աշխատանքներ, տնտեսվարողների հետ կապված խնդիրներ, նախագծից ոչ մի բան, ոչ ավել, ոչ պակաս չի լինելու։ Ինչ կա, դա լինելու է ամենաբարձր որակով։ Ջեմուղիներ, նստարաններ, խաղահրապարակ ու մարզահրապարակ, շատրվանային համալիր, մանկական զարգացման կենտրոն։ Տասնամյակներ շարունակ տարատեսակ կրպակներով, սրճարաններով ու չգործող կարուսելներով ծանրաբեռնված հանգստի գոտին նոր շունչ ու տեսք կստանա։ Ուրախ ենք, որ երեխաների համար, բնակիչների համար վերջապես այգի ենք ունենալու։ Ուզում ենք, որ լինի կանաչապատ, գեղեցիկ այգի, որ մեր երեխաները, չգիտեմ, տատիկները, պապիկները բոլորը գան և հանգիստ վայելեն իրենց երեկոները։ Ինչ էլ որ լինի, ես ուրախ եմ, որովհետև 100 անգամ ավելի լավ պիտի լինի, քան կար։ Նախագծի շրջանակում այգու կանաչ գոտին կընդլայնվի, կտնկվեն նոր շուրջ 50 արժեքավոր և երիտասարդ ծառեր, որոնք տվյալ տարածքում կստեղծեն միկրոկլիմա և առանձնահատուկ տեսք կհաղորդեն։ Մենք տնկում ենք մոտ 10 տարեկան ծառեր, որպիսի այդ սաղարթը 1-2 տարում արդեն ձևավորի և ծառը իր տնկման պահից կատարի իր ֆունկցիա։ Հանգստի գոտում այսօր շուրջ 100 ծառ կա, ոլորտի մասնագետների ուսումնասիրությունների արդյունքում առանձնացվել է կենսունակությունը կորցրած շուրջ 30 ծառ, որոնք պետք է հատվեն։ Հատուկ մանիպուլյացիաներից խուսափելու համար նկարահանեք ծառերը, որոնք հատվելու են։ Մինչև արմատի այդ բունը իրանք եղել են ասֆալտի մեջ, որը վնասի հասցրեց ծառերին։ Մենք հաշվենք առել նախ այն տեսակները, որոնք ունեն տապալման վտանգ, փտացեն, կիսակենսունակի և շատ կարճ կյանք ունեն։ Տասնամյակներ շարունակ վարձակալությամբ տրված և անխնամ մնացած հանգստի գոտիները քայլ առ քայլ պետք է վերադարձվեն Երևանին ու երևանցիներին։ Քաղաքային իշխանությունների մոտեցումն այս հարցում հստակ է։